Հələ մի թերթի բան եմ ցույց տալի։ Էն որ էդքան ասում են, որ լավ գործ ես ուզում ունենաս, պետք է սկզբից ճիշտ անես։ Այսի դրա վառ օրինակն է։ Լոգարանի սվաղի հետ կապված։ Լոգարանը պետք է լինի 90 աստիճան։ Էն լազերը, որ դրված է, այդ հատվածում վաննա ունենք տեղադրելու։ Դրա համար ստեղ պետք է լինի իդեալական 90 աստիճան։ Չգիտեմ ինչքանով է երևում լազերի լույսը։ Նո էս պատն էլ սրա հետ պետք է լինի 90 աստիճան։ Մենք ստե մի հատ սենց սարսափելի վիստուպ ունեինք։ Հիմա մայակներով դզել ենք, էս պատի հետ արդեն զուգահեռ է դարձել։ Բացի լազերի լույսը մայակները դնելուց հետո պարտադիր պիտի մի հատ էլ պրավիլով ստուգվի, որտեղ լազերի լույսը երբեմն խաբում է, այսպես դնեմ, որ լավ տեսնեք։ Դե ինչ, եթե այսքանը նայել ես, արածս գործը դուրդ եկել է, բաժանորդագրվի, լայքի, լավ մնացեք։